Ia să se amenince să zice ei pot gheață. Ia să. Băți mega amenince încă în sirună. Găuri și nora că lâmchez. Și nora că lâmchez amenince în mine. Și nora că lâmchez. Sunt ori nu vire lu amor. Și nora că lâmchez sirun arsișori amor. Este aici novelna. Ուի դեկանում ես շնորակալ եմ իրաց, այս ամենի համար։ Ես միշտ պատկերացրել եմ կեզ սենց արսի շորով, բայց իրար հետ, որ մտնում եմ մեր հանդրութի սպիտակ խաչ փոքր եկեղեցին, ու դուրս գալուս մեզ սպասելու էին 40 տարուջի, միշտ ենց եմ պատկերացրել։ Գոր, դեղոլչիները կսպասը, կարևոր է նա, որ մենք այսօր Աստծո օգնությամբ ամուսիններ կդառնանք։ Ինձ ասել է Հերիկ, դուք ասո էլ ինձ ոչ մի բան պետք չի, ու ես քոնն եմ, Աստված ինձ խղճաց ու քեզ վերադարձրեց։ Աստված չթողեց, որ ես սխալ կայլանամ։ Ամբողջ կյանքում։ Սիրելու է։ Մահից հետո էլ։ Միշտ։ Մեծ մարդ եմ ընկել եմ քո խելքին, տղա ջան, գնաց հողին բաց են թողնում, տղա ջան։ Չէ, պապ, չէ, ես իմ սիրո համար եմ պայքարում, սերը պայքարը, ես իմ երջանկության համար եմ պայքարում։ Այդ երեխեքը սիրում են իրար, ու հետո նենց չի, որ այդ աղջիկը քեզ խաբել է, սխալը քեզնից է սկսել, սխալը քոնն է։ Ես գիտեմ, որ սխալ եմ արել, ես գիտեմ, պապ, բայց ես սիրում եմ, ու ես չեմ կարողանում ապրեմ առանց Մանեի։ Այդ երեխեքը հիմա միասին են, ու դու չես կարող նրանց բաժանել։ Այդու մի բան էի ուզում հարցնել, դու ո՞նց ես պատկերացնում ձեր հետագա հարաբերությունները։ Չգիտեմ, պապ, բայց եթե պետք լինի, ես ծայրահեղ քայլեր ել կգնամ։ Այդ մեկը ես քեզ թույլ չեմ տա։ Դե եթե չես թողնի, ուրեմն օգնի, որ ես Մանուին հետ բերեմ։ Ես քեզ երբեք էլ կյանքում բան չեմ խնդրի, պապ։ Դու ստրիմ հարս, հնազանդ ես այս պարոնին, որ պիտի ամուսինդ լինի։ Հնազանդ եմ։ Եվ դու, որդիակս, տեր ես այս օրիորդին, որ պիտի կինդ լինի։ Տերը։ Կարող ես մատանին դնել հարսի մատը։ Ալեքսի համար ուտելու բան եմ սարքում։ Պետք չի ոչ մի բան սարքել, ես արդեն պատվիրել եմ։ Շատ իզուր, մամ ջան, ես սարքում եմ։ Լիլ, արդեն պատվիրել եմ, չնայած թող լինի երեխես մի կտոր մի բան կուտի։ Դե որ սովածանա կուտի։ Բանես ինչ կարծիքի ես, ասում եմ Ալեքսի համար մի հատ լավ աղջիկ չգտնենք։ Մամ ջան, դեռ շուտ է։ Ինչի՞ է շուտ։ Դե ամեն ինչ դեռ տաք է, պետք չի, շուտ է։ Լիլ, երկաթը տակտակյան ծեծում։ Համա այդ քրճոտը թող հասկանա, որ իր տեղը շատ արագ լրացվեց։ Իրան ընդհանրապես ոչ մեկ չի հիշում ես տանը։ Մամ, լավ, ինչ ուզում ես արա, ես գնամ տնամ մեղավ, տանեմ Ալեքսին։ Ես մի հատ Մարիամին զանգեմ, բնորը մի հատ լավ աղջկա նկարա ինձ ցույց տվել, տեսնեմ այդ ով էր։ Արամ ջան, ինչ ես անում։ Գործ եմ նայում։ Կգտնես տղես, կգտնես։
բոլորն էլ են ասում, բայց չկա։ Դե արդեն շունչս կտրվում, ուզում եմ դուրս գալ աշխատանք գտնել։ Մի քիչ համբերի ուղակի։ Համբերում եմ էլի։ Սուրճը ցառում է։ Հա, խմեմ։ Հելենայի։ Ես ո՞նց ենց, բայ եթե պիտի եկեղեցով ամուսնանային, ես էլ կուզեի ներկալինեի։ Դե կյաժն է խոսացել եկեղեցին։ Հարսի շոր ահակել մանես, ես չգիտեի։ Սյուրպրիզ էր, իրանք էլ չգիտեին, տղեկն են կազմակերպել։ Աստված օրհնի Գորիս ու Մանեիս միությունը, թող իր օրհնությամբ սիրով ու երջանիկ ընտանիք դառնան։ Ամեն։ Այս ինչի՞ց լացում։ Մարդիկ մեկ-մեկ ուրախությունից են լացում, Արամ ջան։ Սրանք ուրախության արդյունքներ են։ Գոր ջան, ես կգամ ձեր հետևից։ Պետ չի, Կյաշյան։ Չէ, ոնց պետ չի, անպայման գնամ ձեր հետևից։ Աղբրես, դու քո գործերին է, լավ, մենք կգանք, ամեն ինչ նորմալ է։ Ես գործում եմ, դու մենակ զանգի, ես կգամ ձեր հետևից։ Կյաշյան, ապրես, մերսի, աղբրես, ամեն ինչի համար, շնորհակալ եմ։ Ինչի համար, այախ։ Շնորհակալ եմ։ Դուք ամենակարևորը երջանիկ եք, ու միշտ այսինքն սիրով։ Գնացիք։ Հայաստան եք, լավ մերը։ Լավ մերը։ Մարիամ ջան, երեք համերից էլ շալ է։ Հիմա սրանք առանձին-առանձին դնեմ, թե ոնց։ Չէ, միասին դիր, Մարիամ ջան։ Մի տուփը մալինայի համով, մի տուփը բաբլգամի, մյուսն էլ վանիլային։ Այդպես, իրար կողք դիր, լավ։ Մարիա, ինչ եղավ, մի վախացրու ինձ, Մարիա, ինչ եղավ։ Երեխուս պսակադրությունն է։ Կարող եմ նայել։ Դու ստրիմ հարս, հնազանդ ես այս պարոնին, որ պիտի ամուսինդ լինի։ Հնազանդ։ Եվ դու որդիակս, դեր ես այս օրիորդին, որ պիտի կինդ լինի։ Բայց դու քո եք։ Այսօրը պսակադրվել։ Ինչի ամուսնացած չէր։ Հա, ամուսնացած էր, բայց այսօր եկեղեցով ամուսնանում։ Ալո, աչքներս լույս լինի, Մարիամ ջան։ Վերջապես մեր երազանքը իրականություն դարձավ։ Ես աղջիկ ունեցա, դու էլ տղա։ Քեզ ուտելու բան եմ բերել։ Ախորժակ չունեմ, Լիլիթ։ Դե բարև ձեզ, լավ էլ կուտես, քեզ սնունդ է պետք։ Չեմ ուզում իմ ուտել, ախորժակ չունեմ, դու դիր այդ տեղ ու նստի կողքս։ Նստեմ։ Հա։ Ինչ ա եղել։ Այսօր քեզ Էմիլը մի տեսակ էր նայում։ Ինքը միշտ էլ տենց ա նայում։ Ինձ հեչ դուր չեկավ, թե ինքը ոնց էր քեզ նայում, ու հիմա ես ուզում եմ քեզ հարցնեմ, դու ինչ-որ բան ես զգում Էմիլի հանդեպ։ Բացարձակ։ Հաստատ, Լիլիթ, ճիշտ ասա ինձ։ Հաստատ, Ալեքս։
կյանքս ու չես մրսում։ Չեմ հավատում, որ դու արդեն իմ կինն ես։ Հիմա մերոնք մեզնից կնեղանան։ Մամաս հաստատ կհասկանա։ Ոչ, կնեղանա, որովհետև մամատ երազում էր մեր պսակադրության օրվա մասին։ Ես ուխտան պահել։ Մենք հետ ենք գնալու ու նորից ենք ամուսնանալու մեր Հադրութի սպիտակ փոքր խաչ եկեղեցում։ Այդ եկեղեցին շատ մեծ խորհուրդ ունի իմ համար։ Այդ եկեղեցում ամուսնացել են մամաս, պապաս, տատիս ու պապիս։ Գիտեմ։ Չգիտեմ երբ, բայց ես հավատում եմ, որ այդ օրը գալու է, ուզում եմ ասեմ 20 տարի, ուզում եմ 10 երեխայ ունենանք, մենք հետ ենք գնալու ու նորից այսպես ոնց որ հիմա քո ձեռքը բռնելու, այսպես մտնելու եմ գերդ եկեղեցի։ Ես ապրելու եմ իմ հոր սարքած տան մեջ, իմ երեխեքը պետք է մեծանան Հադրութում։ Ամեն, ես կարոտել եմ Հադրութը, շատ եմ կարոտում, Երանի շուտ գա այդ օրը։ Այնտեղ ամեն բան ուրիշ էր, մարդիկ, մտածելակերպը, օդը, արժեքները։ Իրոք, տես ես քեզ խոստանում եմ, խոսքս հիշի, 2 տարի հետո մենք լինելու ենք Հադրութում, 2 տարի հետո մեր ամուսնությունը լինելու է նորից, ոնց որ մենք պատկերացրել ենք, ոնց որ մենք ուզել ենք, մեր ուզած եկեղեցում ու պարտադիր 40 դրոջը մեզ սպասելու են դրսում, որ դոզգանք նենց են խփելու, որ սաղ հայրը իմանա, որ մենք ամուսնացել ենք, խոստանում եմ։ Ամեն։ Ամենակարևորը, մենք այսօր Աստծո օրհնությունը ստացանք, ես գիտեմ, որ դու ես շատ էիր ուզում։ Ինչի, դու չէիր ուզում, քեզ համար դա կարևոր չէր։ Իմ համար կարևորը այն, ինչ քո համար է կարևոր կյանքս։ Կարևորը ես օրհնության դարձա քո ամուսին։ Գնամ փոխվեմ։ Չէ, մի փոխվի։ Կյանքս, խնդրում եմ, թող մի քիչ էլ քեզ ես տեսնեմ, թող մի քիչ էլ վայելեմ, ես միշտ երազել եմ քեզ արսի շորով տեսնեմ, միշտ։ Դե արի նկարվենք, որ հիշատակ մնա այս օրվանից։ Հեռախոսս մոտդ է։ Դու նկարի։ Հա, ախպերս։ Ինչ արեցիր։ Դե տարա տեղավորեցի, հիմա գալիս եմ։ Բայց սա նորմալ է։ Հա, ինչի, ինչ պետք լիներ որ։ Դե հանկարծ այդ Ալեքսը իրան լավ չզգա։ Չէ, ապեր, իրա լավ զգալը բրծել է, այն ինչ կարա լինի։ Արման, ասում եմ, կարող ենք մոտակայքում լինենք։ Դե մարդ ես էլի, մեկ էլ տեսար գորին պետք է գանք։ Այդ Ալեքսը հարամություն չանի։ Դժվար։ Դե ես իմ տարբերակ եմ առաջարկում։ Ես հեսա հաստում եմ, գնալու եմ իմ մոտ։ Կարող է երևաս արդ։ Գործի եմ ապեր, ուշոտ Երևան։ Դե ուրեմն կապի մեջ ախպերս։ Ինչի մենք մեր երեխեքի հարսանիքը սենց էինք պատկերացնում։ Ինչի պիտի սենց լիներ։ Իմ երեխեն եկեղեցի ա մտել, հարսի շորը հագել։ Ես քո ուղարկած վիդեոյով եմ տեսնում։ Ինձ էլ են ուղարկել, ես էլ ներկա չեմ եղել, բայց ուրախ եմ, որ վերջապես Մանես ու Գորս միասին են։ Այդ երեխեքը վաստակել են երջանիկ լինելու իրավունքը, իրանց սերը պատերազմը հաղթել։ Այդ սերը այդքան բանի միջով անցավ, բայց մնաց մաքուր։ Գիտեմ, զանգել եմ ասեմ, որ մենք առաջ իրար հարազատ էինք համարում ու հիմա էլ նույնը շարունակենք։ Մենք հիմա էլ հարևան ու համագյուղացի չենք, մենք հիմա արդեն իրար բարեկամ ենք։ Իմ տանդրները միշտ բացած էր առաջ։ Շնորհակալ։ Գնացեք եկեք, Մարիամ ջան։
Տեր Աստված, շնորհակալ եմ քեզ, որ աղբորս խնայեցիր։ Շնորհակալ եմ։ Մենակ թա աղաչում եմ, օգնի, որ շուտ մորանամ Անեին, օգնի, որ չտանջվի։ Դուրս գանք։ Ուզում ես դուրս գանք։ Ուզում եմ մի քիչ քայլենք։ Դե եթե իմ կյանքը ուզում ա, դուրս կգանք։ Հետո ես ծաղկաձորում չեմ աղել, դե չհաշված են։ Մոնե, գնա տակ հագնվի, փոխվի, որ դուրս գանք ման գանք, ամեր քեզ կտանեմ ճոպանուղի։ Հիմա։ Գյանքս, ինչ ես անում, ես տեղը դու ես ուզում վերցնես, հա՞։ Չէ։ Գոր, դու այսքան բան ես ինձ համար արել։ Ինչ եմ արել, գյանքս։ Դե մամատ ասեց, որ դու իրան գումար ես տվել, որ ինքը ինձ համար նվերներ արմի, ու հիմա ստացվում ա, որ այս ճամպրուկի մեջ ինչ-որ կա, քո նվիրացնա։ Արիել, դատարկ բաների մասին չխոսենք, լավ։ Ես ապրել եմ, իսկ հիմա ապրելու եմ միշտ կո համար, միշտ։ Ես էլ կո։ Նիլ, Համոն զանգում էիր։ Հա, ուզում էի իմանալ ախպերդ ո՞նց եղավ։ Դե իբր լավա, ո՞նց պետք ա լինի, նեղված ա։ Դե հա, բա ինչ կլինի, ես դու դրսում ես։ Հա, եկեղեցում էի, դրա համար չպատասխանեցի զանգիդ, բայց հիմա արդեն գնում եմ տուն։ Որ եկեղեցում ես, ես էլ եմ դրսում, սպասի գալիս եմ։ Մոնուշա, ես տուն եմ գնում։ Մի ժամ հետս եղի, գժվում եմ արդեն, մարդ եմ ման գալիս, որ հետը խոսեմ։ Մոն, ես հիմա կգամ, հեռու չեմ, մի 10 րոպե։ Լավ, ապրես շատ, ուզում եմ խոսամ, որ չպայթեմ։ Բարի երեկո։ Բարև։ Ինչ է եղել։ Մանեն ու Գորը ամուսնացել են։ Ամուսնացել են։ Բայց դու երևի մոռացել ես, որ աղջիկդ արդեն ամուսնացած է։ Մանեն ու Գորը եկեղեցով են ամուսնացել։ Մեկի հետ եկեղեցով, մյուսի հետ ձագսով։ Ինձ համար միևնույն է, կարևորը Աստծո օրհնությունն է։ Թող բախտավոր լինի։ Դա Աստված։ Դա Աստված երեխես երջանիկ լինի։ Քեզ ինչ ա եղել։ Չգիտեմ, զանգումա չեմ պատասխանում։ Ով։ Հայկը։ Ինչ ա ուզում։ Հա, ինչ պիտի ուզենա, ուզումա խոսի։ Բա ինչի չպատասխանեցիր։ Ինչ պատասխանեմ։ Հա, Մարիամ, ինչ ասեմ, որ հարցըդ ամուսնացել ա։ Ես խնդրում եմ։ Չեմ կարողանում ինձ անջատեմ։ Գնացի տուն, տեղս չգտա, հետո գնացի մոլ։
պտտվեցի, նարվայնացած ոչ մի խանութ չկարողացա մտնեմ։ Խես դուք ես իզուր տեղը տանջում։ Ախպերդ չի զանգել, բան չի ասել։ Չէ, ոչ մի բան։ Ինձ թվում էր, որ Մանեն շատ-շատ սիրում է, որ կբերի ձեր տուն։ Լուսի, ես ինձ թույլ չեմ տալիս իմ աղբորը ինչ-որ բան հարցնեմ, ու չեմ ուզում, որ ինքը նեղվի, որտեվ էդ իր անձնական կյանքն է, ես չեմ խառնի։ Իրականում սպասում էի, որ կզանգեմ ու կասես, որ հարցը տեկել է ձեր տուն։ Մի բան ասեմ։ Ասա։ Կլինի մոռանաս գորի մասին, ու չտանջվես։ Քեզ թվում է տենց հեշտ է, հա, որ ասես մոռացի, մոռանալու եմ։ Հա, ես էլ եմ շատ ուզում մոռանամ, բայց չի ստացվում։ Լուսի, ինչքան մտածես, այդքան տանջվելու ես։ Դե այդ անկախ ինձնից է։ Արամնա։ Քորի ընկերը։ Մհմ։ Վերցրու։ Մարդ կար ինձ խոսքեր տվել, որ հետս հանդիպելու եմ։ Խոսքի տվել, բայց… Բայց չկա, ես քեզ սպասում եմ։ Սպասում ես? Ասեն SMS եմ արել, արի։ Կյանքս ու չես մրսել։ Գնանք ռեստորանաց ուտելու։ Արի, ոչ մի տեղ էլ չգնանք։ Կյանքս ուրիշ տեղ չեն գնում, ստեղ ներքևն է, մի հարկ ներքևում։ Գնանք հաց ուտենք, կյանք սենյակ։ Ինչի դուսոված ես։ Ինչի դուսոված չես։ Իսկ չեն կարող այստեղ պատվիրել։ Չեմ ուզում համարից դուրս գալ։ Կյանքս, եթե չես ուզում, խնդիր չկա։ Կարամ համարում պատվիրեմ։ Ուղղակի ինձ թվում է, եթե հանկարծ համարից դուրս գանք, դու կգնաս ու էլ չես գա։ Իսկ ինչ ես ստաց մտածում։ Սիրտս է տենց գում։ Ես չեմ գա, մենակ մի պարագայում, եթե չլինեմ։ Խնդրում եմ, արի, տենց բաներ մի խոսի, լավ։ Ես ապրելու եմ, միշտ եմ ապրելու։ Ես ուզում եմ ապրեմ, որովհետև դու արդեն իմ կինն ես։ Նավ դե գնամ զանգեմ, տեսնեմ ինչ ունեն թող բերեն համար։ Զանգի։ Բայց ոնց որ կամաս-կամաս չեմ էլ ուզում գնամ հաստամ հեռախոսին։ Դու ուզում ես կողքիդ մնամ, իսկ ես ուզում եմ քեզ գրկում սպայ։ Բայց ես էլ եմ տենց ուզում։ Տենց ոնց։ Գրկում ես։ Այս ենց։ Այս ենց։ Հիմա կասես ախպերս հիվանդ պարկացա, բայց Արամը չի հասկանում ու ստիպում է, որ տանից դուրս գամ։
Չէ, լավ է սարել, որ ստիպել ես, որ ես տանից դուրս գամ։ Այդքան վատ ավիճակը։ Չէ, ես չեմ ուզում խոսեմ պրոբլեմներից։ Ու ճիշտ էլ անում ես։ Հա, ուզում եմ կտրվեմ ամեն ինչից։ Ուղղակի ափսոս, որ դրսում ցուրտ է։ Դրսում ցուրտ է, բայց կարևորը մեր հոգիների մեջ ջերմություն լինի, չէ՞։ Ինչ ես ժպտում։ Լիլ, դու այնքան ուրիշ ես։ Դու իմ ուրիշն ես։ Քո ուրիշը։ Դե հա, դու նման չես ոչ մի աղջիկա։ Բնականաբար, ես Լիլիթն եմ ու ես ինձ եմ նման։ Բայց գիտես ամենաշատը ինչն է ինձ գրավում։ Ինչը։ Համարձակությունդ։ Էդի ոչ բոլորին է դուր գալիս։ Ինձ որ շատ է դուր գալիս։ Շատ շատ։ Հոգնեցի։ Կյանքս, եթե ուզում ես, եթե ցավեր ունես, կարաս հանգիստ պարկես ու քնես։ Գոր, լավ բան չի շատ ուտելը։ Շատ վատ բան է։ Ասամ թեի բերեն։ Չէ, ավելի լավ է գնամ լողանամ ու պարկեմ։ Հոգնեցի մի տեսակ։ Իսկ դու հոգնած չես։ Չէ, կյանքս, ես այնքան ուժ ունեմ, որ կարամ իմ աշխարհը շորտամ։